Բարև բոլորին։ Շնորհավորում եմ մեզ նոր նախագահի հետ կապված։ Հուսով եմ, որ մեր սահմանադրությունը գլխի վեր չեն շրջի եւ մեր վարչապետը չի մնա ընդմիշտ։ Հուսով ենք։ Եվ նաեւ կներեք, աղջիկներ, ես ողջեմ շնորհավորել մեր մեկամսյակը, ես արդեն երրորդ տեսանյութն եմ անում այս ընթացքում եւ չեմ շնորհավորել, շնորհավորում եմ բոլորիս մեկամսյակի կապակցությամբ, բոլորս լինենք միշտ գեղեցիկ, խնամված, բնական, ամենակարևորը եւ երջանիկ։ Իսկ այսօր ես ուզում եմ ձեզ պատասխանել ձեր թվաց հարցերին, ճիշտ ասած արդեն շատ երկար ժամանակ է, որ ինձ հարցեր եք ուղղել, բայց ես դեռ չեմ պատասխանել, այսօր մի քանիսին կպատասխանեմ, մի քանի պատասխաններ, որոնք վերջում են տրվել, եւ նախորդ ինչքան բավականին վաղուց որ տվել եք այդ հարցերից մի քանիսը, եւ մշտական չեմ նման տեսանյութեր անի, այլ երբ որ ինչ որ տեսանյութ կնկարեմ գործերի վերաբերյալ կամ թելերի գնումների, այդ ընթացքում եւս կպատասխանեմ մի քանի հարցերին, այնպես որ ուրախալի եղեք, որ այսպես առանձին տեսանյութ չանեմ, որովհետեւ պատասխանները չես կարող այդպես կարճ-կարճ ասել եւ արդեն իսկ շատ կերկարի տեսանյութը եւ անհետաքրքիր կլինի։ Ուրեմն ուզում եմ մի քանի գնումների մասին խոսենք եւ անցնենք առաջ, շատ արագ։ Ուրեմն գնել եմ այս գեղեցիկ գույնը, նոր գույն էին ստացել, բավականին շատ եմ գնել, ես որ գայս եմ կասայի մոտ, այդպես եթե մարդիկ են լինում զարմացած, նայում են դեմքիս, թե ինչի եմ այսքան գնել, ոնց որ աշխարհի վերջը լինի։ Ուրեմն գնել եմ սա կրկին նման ինչ որ բաներ գործելու համար, սա դե մանկական թելը ամեն ինչ կկարողանամ ես գործել, հետո գնել եմ այս թելը, որը որ այստեղ գրված է ռուսերեն, պոլիամիդ, ակրիլ եւ շերտ, զարմացա, որ տեսա, փորձում եմ ժակետը, որ գործել եմ, կարծես նույն թելն է, փորձեմ շոունակել, եւ կանաչ է սա, ինչ որ նման փիրուս չի, սովորական կանաչ է, խոտի կանաչ, որ ասում են, սա էլ 100% բամբակ է։ Ուրեմն գնումներս մի քանի հատ եմ գնել, բայց արդեն որոշ գործել եմ, դրա համար կարիք չկա ձեզ ցույց տալու։ Ուրեմն անցնում ենք մի փոքր նեգատիվներին, նեգատիվ կոմենտներին, այդպես ասեմ։ Ուրեմն առաջինը խոսքս վերաբերվում է միայն այն մարդկանց, ովքեր որ վատ կոմենտներ են գրում, չի վերաբերվում բոլորին, խնդրում եմ ձեզ վրա մի վերցրեք եւ մի նեղացեք ընդհանրապես, դա հենց վերաբերվում է մարդկանց, ովքեր որ հենց հստակ գալիս են, անգամ չեն էլ նայում տեսանյութը, հենց գրում են ինչ որ բան, այդ տեսանյութում ես այս հենց դանդա գործում եմ ու իրանք ասում են, ի՞նչ արագ ես գործում, ոչինչ չհասկացա, նորմալ չի։ Եվ հետ առաջին ասեմ, հետո ուրեմն ինձ հունից հանելը շատ-շատ դժվար է, շատ, եթե ինչ-որ մարդիկ փորձում են այնպես անել, որ ալիքը փակեմ, էլ չաշխատեմ, էլ ցույց չտամ, ոչինչ, անհնարին է, եթե ես չուզեցի, ձեր կոմենտը ընդհանրապես ես ձեզ կարող եմ գցել սև ցուցակ եւ վերջ, ու ձեր գրածն էլ ջնջեմ ի վերջո, ոչ մեկը չկարդա, բայց ես թողնում եմ, որ մարդիկ տեսնեն։ Ուրեմն մեկ էլ ուզում եմ խոսել հենց հատուկ ուսուցչուհիների համար, ովքեր որ հենց լսում են, այսպես ես չգիտեմ ինչով, հատուկ երևի ինչ-որ սարքով այս տառը բաց թողեց, այս բառը սխալ ասեց, ուրեմն հարգելի ուսուցչուհիներ հայոց լեզվի, տեղափոխություն այսպես կատարեք թռիչքով դեպի դպրոց, ու այնտեղ այդ սեռափոխության մասին թեմաները հոխեք ձեր հայոց լեզվի դասի հետ։ Ընդհանրապես այդքան կարող եմ ասել, ինձ դասեր մի տվեք, ես առաջին դասանի երեխա չեմ, ու այդ ձեր թույնը, որը որ ձեր ատամների արանքում է, այդպես որ ուզում եք թափեք, այնքան տեղեր կան թափելու, լիքը շատ, այն որ անիմաստ մի տեղ գտեք, հաստատ այդտեղ կլինի թափելու, ուղղակի պետք է այսինքն իսկան շնորհակալ լինել, հա, որ անվճար բոլորին չի վերաբերվում սա, սա վերաբերվում է հենց այն մարդկանց, ովքեր որ գալիս են հենց հիմնականում, որ գրեն վատ կոմենտներ,
Այդ կոմենտները ընդամենը այս են, ես կխոսամ ու վերջ։ Դուք ձեր մասին մտածեք։ Հիմա, ուրեմն անցնում ենք ձեր հարցերին, չնայած ուզում եի գործել, բայց հնարավորա որ ինչ-որ սկսեմ թույլ գործել, որովհետև ինձ բավականին հեռու է։ Հիմա հարցերը այսպես նշել եմ այստեղ եւ գրառումներ։ Առաջինը, ինչպես գործել, եթե ինչ-որ հարց եք ձևակերպում, օրինակ, եթե ուզում եք, որ ես գործեմ, խնդրում եմ ձեզ, մի գրեք, ինչպես գործել թև, ինչպես գործել յուբկա։ Ուրեմն, թև յուբկա, թև գոյություն ունի կարճ, երկար, մանկական մեծերի, յուբկա գոյություն ունի երկար, կլյոշ, ուղիղ, մանկական մեծերի, շատ, չէ՞, տարբերակներ կան, խնդրում եմ ես ձեզ, ուղղակի, դուք հստակ նշեք։ Կարող եք գործել մանկական բլուզի թև։ Ես որ իմանամ, որովհետև ես կարողա ինչ-որ մեծի գործեմ, հետո ասեք, գիտեք, ինձ մեծի չի հետաքրքրում, ինձ փոքրի էր հարկավոր։ Դրա համար խնդրում եմ ձեզ հստակ նշել, ինչ եք ցանկանում, որ ես գործեմ։ Հստակ էլի, այդպես ինչ-որ բաներով։ Նաև շնորհակալ եմ, մեկը գրել էր, որ գժվում է իմ ալիքի համար, որ շատ սիրուն բաներ եմ ցույց տալիս, շատ-շատ շնորհակալ եմ, այս այս աղջիկը ինձ հիմա էլ ինչ-որ բաներ է գրել, ուրեմն շատ-շատ շնորհակալ եմ ձեզանից, բարի խոսքերի համար, կրկնակին մաղթում եմ ձեզ, բոլորիդ մաղթում եմ միշտ սիրուն գործվածքներ, ինչպես որ գործում եք։ Հիմա, քանի տարեկանից եմ սկսել գործել, ես եւս մեկ անգամ ներկայացել եմ ձեզ, սկսել եմ գործել 7 տարեկանից, երբ որ մայրս շատ էր գործում, ես իրա հետ սկսել եմ գործել, այդպես սովորել եմ, դա հելունը, բայց շուղ արդեն մեծ տարիքում եմ գործել, քանի որ առաջինը աղջիկաս համար եմ գործել շուղով, ու չեմ հիշում ես ինչպես եմ սկսել շուղ օգտագործել, ընդհանրապես դա չեմ հիշում։ Քանի տարեկան եմ, նկարի մեջ շատ եմ գորոզ երևում, աղջիկային տարիք չեն արծնում, լավ, 41 տարեկան եմ, այլ 41 դեռ չկամ, շուտով կլինեմ, հաշված ամիսներ հետո կլինեմ արդեն 41, նկարի մեջ գորոզ եմ, հնարավոր է, որ գորոզ եմ, առաջին հայացքից միշտ բոլորը այդպես են ասում, որ ես շատ գորոզ եմ, գորոզ տեսք ունեմ, բայց ընդհանուր շատ մարդամոտ, բարեհամբույր, բարի, շատ խոսացող, կարելի ասել, շատ նվիրվող, նվիրվող մարդ, ինձ մի քիչ գովամ, բայց առաջին հայացքից ով տեսնում ա, ասում ասում սա այս աղջիկա հետ անգամ բարև չեմ ուզում տամ, որովհետև ես ինչ ա, դե կյանքն ա ստիպում մարդուն այդպես, ոչ թե կյանքը, այլ վերաբերմունքը թույլ ա տալիս քեզ արդեն ինքդ այդպես լինել, դա պաշտպանողական ռեակցիա է, այդպես կարող եմ ասել, որ դիմացինին միշտ ցույց տաս, որ անհասանելի ես, հա, երևի կամ, օրինակ, ես ոչ բոլորի հետ եմ շփվում, ոչ բոլորին եմ ինձ մոտ թողում, աղջիկ տղա կապ չունի, եթե ինձ դուր չի գալիս ինքը, ես կարող եմ ամբողջ կյանք իրան տեսնելով այդպես ցույց տամ, որ ինքս դուր չի գալիս, չգիտեմ, այդ բնավորություն լավ է թե վատ, մեկ-մեկ դուրս չի գալիս, բայց կարող եմ ինքը մեծանամ, փոխվեմ, բայց դեռ ինչ կամ, բայց գորոզությունը դա, եթե շատ գորոզ լինեի, հիմա տեսանյութ չէի անի, այդպես ասենք, նման մարդիկ նման բաներ չեն անում, եւ այսքան շատ չեն խոսում։ Ուրեմն, երբ եմ եկել Ֆրանսիա, ինչպես եմ եկել, եկել եմ Ֆրանսիա 2015 թվականին, ճիշտ ասած ինձ ասեցին, որ իմ աշխատանքով այստեղ շատ-շատ ավելի լավ կլինի, հիմա աշխատանքին է կանցնեմ, այստեղ աշխատանքից հարցել են տվել, իմ աշխատանքով այստեղ շատ-շատ լավ կլինի, բայց առաջին տարին շատ էի հուսահատվել, եթե, ուրեմն, եթե ձեզ հետաքրքրում է,
Ինչպես են գալիս Ֆրանսիա, ինչպես են ապրում Ֆրանսիայում, ինչպես են դիմում Ֆրանսիայում թղթերի համար, այդ գործողությունը, գործունեությունը ինչպես, որից հետո ինչ, եւ ընդհանրապես Ֆրանսիայի վերաբերյալ կարող եք ինձ գրել կամ այս տեսանյութի ներքևում կամ Instagram-ով էլ կարող եք գրել, բոլորը շատ ակտիվ եք Instagram-ով։ Եվ նաև իմ գործնայության մասին ես հետո կասեմ, ինչ եմ անում, որովհետև այստեղ հարց ունենք, եւ պատասխանելուց ես կասեմ անպայման, եթե ձեզ հետաքրքրի, նման տեսանյութ եք անեմ իմ գործունեությունը, իմ ես ինչպես եմ սկսել, որ տարիքից, միգուցե ձեզ մոտիվացնի դա, եւ դուք էլ սկսեք այդպես անել, ինչեւ այսօր ես անում եմ եւ արդեն նոր գործ եմ սկսում։ Այնպես որ ուրեմն ինչպես եմ եկել, եկել եմ վիզայով, եկել եմ հենց չեմ մտել ֆրանսիական դեսպանատուն, այլ ես եկել եմ Լեհաստանով, անցել եմ Լեհաստանի դեսպանատունը։ Դեսպանատունը մինչև որ չգիտեմ սարքել էին թե չէ, բայց ինձ ասացին, որ չեն էլ հասցրել սարքել, իմ հարցազրույցից մի անգամից ինձ ասացին՝ գնա Տոմս, գնի, արի անձնագիրը տար։ Ինձ այդպես պատասխանեցին տեղում, հենց ես անմիջապես Տոմս եմ գնել արդեն ու կարողացել եմ մի քանի օր հետո գալ գալ Լեհաստան, Լեհաստան հասնելուց մինչև Ֆրանսիա հասնելը 3 ինքնաթիռով եմ եկել, 3 2 օր, 21-ին դուրս եմ եկել, 20-ի գիշեր, այսինքն դուրս եմ եկել Հայաստանից 23-ին, եղել եմ այստեղ 3 ինքնաթիռով։ Այդպես, եթե կհետաքրքրի իմ անցած ուղին այստեղ Ֆրանսիայում, կարող եք գրել, ես մեծ աչքով պատասխանեմ։ Միգուցե օրինակ շատերը, հա, բարեկամներ ունեն Եվրոպայում, ու ինձ մեկ-մեկ այնպես բաներ են ասում, որ ես ինքը զարմանում եմ Եվրոպայում ապրելով, այդքան մարդկանց հետ շփվելով, եւ հայերի եւ ֆրանսիացիների ես նման բաներ չեմ լսում, բայց Հայաստանից մեկ-մեկ այնպիսի բաներ են ասում, որովհետեւ այստեղ հենց ոչ թե չկայացած, այլ գիտեք, ես էստեղ հենց շատ մարդ եմ ճանաչում, որ գրպանները մկնեն են ման գալիս, բայց ինքը Հայաստանում միլիարդատեր է։ Իրան գիտեն, ճանաչում են, որ ինքը էստեղ միլիարդներ ունի, որովհետև ինքը այնպես է մտնում Հայաստան, որ ինքը եկավ, ինքը դամար փոխվում է, շատ-շատ բաներ կան, որ սխալներ է գալիս այստեղից։ Եթե ձեզ կհետաքրքրի իմ անցած ուղին, ի վերջո շատ չերկարացնեմ, իմ անցած ուղին եւ ինչպես այստեղ դիմել ամեն ինչ, կարող եք ինձ գրել, ես տեսանյութ կանեմ։ Ուրեմն Ֆրանսիայում ինչպես է գնահատվում ձեռքի աշխատանքը։ Ֆրանսիացիները բավականին շատ բարձր են գնահատում ձեռքի աշխատանքը, այստեղ գործում են եւ պայուսակներ եւ անձեռոցիկներ այստեղ սեղանի համար, եւ իրանք սիրում են նման դիզայն, իրանք շատ յուրահատուկ դիզայն ունեն, ու այդ դիզայնի մեջ պարտադիր այդ ապսեների տակի անձեռոցիկներն են դնում, բացի դալ երեխաների համար պատրաստ են բավական շատ վճարել, ով որ Ֆրանսիայում է ինձ նայում, կհաստատի, որ անգամ երբ որ իրանք հղի են, այդ ժամանակվանից արդեն իրանք ինչպես են վերաբերվում երեխային, որ որ իրոք զարմանում ես, որ նման վերաբերմունք են ցույց տալիս իրանք, ու հետո տարիներ հետո այդ երեխան անկախ իրենցից այդպես տեղափոխվում է իրանց տնից, ու էլ տեղյակ չեն իրանց երեխան ուրա ինչա ինչ անում, բայց այդ փոքր հասակից իրանք պատրաստ են ամեն ինչի, օրինակ են շրխկանները, որ այդպես կա օղակի մեջ, այստեղ վաճառվում է 14 եվրոից մինչև 20 քանի եվրո, իրանք պատրաստ են վճարելու, օրինակ այստեղ 68-69 միլիոն մարդ կա, եթե հիմա արդեն վճարվել, Իրանքից համարյա կեսը սովորական աշխատավարձով են ապրում, եւ դրանից իրանք անգամ աշխատավարձով չեն ապրում, ապրում են ուրիշի աշխատավարձով, այսպես կարելի ասել։ Ուրիշը աշխատում է, իրանք նստած գումար են ստանում։ Այդպես շատ են ու պատրաստ են հենց այդ թեկուզ այդ գումարից է վճարել խաղալիքների համար երեխաներիում, ձեռքը տեսնում ես, կա օրինակ այդ այստեղ դուդուն են ասում, Հայաստանում չգիտեմ ինչ են ասում, հիմա այսպես այս կտորով են կարում, գրում են երեխայի անունը, որովհետև այստեղ շատ են սիրում, եւ հիմա արդեն նորաձև է դարձել, անգամ Հայաստանում էլ Հայաստան խաղալիքների վրա են գրում, իսկ այստեղ
Մի քիչ ուրիշ է, այստեղ գրում են սրա վրա, օրինակ, եթե հիմա սա վերցնենք, գործում են նման փոքր խաղալիք, ամրացնում են սրան կամ միայն գլուխը, ամրացնում են սրան, այդպես եռանկյունի ունի, հա, այսպես ասեմ, հենց այսպես ոնց որ, այս եզրը, ամրացնում են գլխին ու ինքը լինում այսպես քառակուսի, դա տալիս են երեխան, երեխան դրանով զբաղվում է, երեխան դրանով քնում է, դա նորացնի փոքր երեխայի, ովքեր արդեն բռնում են, իրենց մշտական խաղալիքն է, ու դա էլ տատանվում է 20-քանի, 28-29 եվրոյից մինչև 40 քանի, դա էլ թե ով ինչքան է գնահատում իր աշխատանքը, ի դեպ Հայաստանում բավականին ցածր է գնահատում դուք ձեր աշխատանքը, ես միշտ ասել եմ ու միշտ եկ ասեմ, երբ որ ասում եք չեն գնում, դա ձեզանից է գալիս, որ իրանք չեն գնում, որովհետև իրանք սովորել են արդեն կոպեկներով գնել ձեր աչքերի ցավացրած, ձեր ձեռքերը ցավացրած աշխատանքը, սխալ է դա, սխալ է, ինչպես սովորացնեք, այնպես կգնա, այն մարդը, ով որ իջացնում է իր ձեռքի աշխատանքը, որ իրանից գնեն, այ հենց այդ մարդը պետք է սկսի բարձացնել, որովհետև դա շատ շատ սխալ է, ձերքի աշխատանք, ժամերով նստում եք, աչք եք ցավացնում, ընտանիքին այդ պահին տիրություն չեք անում, ձեր ամուսինը այնտեղ չգիտեմ ինչ անում, դուք իր կողքին չեք, դուք առանձնացված եք, դուք գործում եք, ձեր ամբողջ տունը թել, ձեր ամբողջ տունը խաղալիք, ու հետո դա վաճառում եք կոպեկներով, ինչա թե արագ վաճառվի, դա սխալ է, ինչպես սովորացնում եք, այնպես գնում է, ձերքի աշխատանքը միշտ պետք է բարձր գնահատել, հասարակ մայկան 2 րոպե հարթուկը դնում են վրան, տպագրում են, ձեր աշխատանքից թանկ են վաճառում, իսկ դուք ժամերով նստած, դուք որ գնաք աշխատեք դրսում, հաշվեք մինիմում աշխատավարձը 100,000, մինիմումը, դա, չգիտեմ հիմա բարձացել է թե չէ, եւ դա բաժանեք ժամերի, դուք պետք է այդքան աշխատեք, այստեղ 1 ժամը 10 եվրո է, եւ կա 7-8, բայց 10 եվրո էլ կա, դուք այստեղ եթե գործում ես 1 ժամ, արդեն 10 եվրոն գումարվում է վրան, ինչի պլյուս թել, լույս, հելուն կամ ինչ-որ ուրիշ բաներ, չգիտեմ, պետք է գնահատեք ձեր աշխատանքը, ես ճիշտ հնարավոր է մի քիչ տոնով եմ խոսում, բայց դա իմ խոսալու ձևն է, ոչ նեղացեք, ոչ էլ, բայց պետք է դուք ինքներդ գնահատեք, կոպեկներ, ես հարցնում եմ ինչ արժի խաղալիքը, ինքան կոպեկներ եք ասում, որ ես ուզում եմ ամբողջը գնեմ, բերեմ այստեղ, իրոք, ես զարմանում եմ, ինչ-որ հավաքածու ու այդ հավաքածուն կոպեկներ, այդ հավաքածուի մեջից մի ապրանքը անգամ, այդ գինը չարժի էստեղ, ես հասկանում եմ սա Եվրոպա է, բայց էստեղ այդպես են սովորացրել, այստեղ մարդկա գործում է, սա վաճառում է 50 եվրո, մարդկա 10 եվրո, բայց այդ 50-ն էլ են գնում, 10-ն էլ են գնում, ասում են 10? 10 եվրո ուրեմն եսի մեզ ինչից է գործը, ուրեմն 50-ն ավելի լավն է, ու հենց 50-ն են գնում, այստեղ ինչքան թանկ, այնքան ավելի շատ են գնահատում, իսկ դուք իջացնում եք ձեր աշխատանքը, պետք չի, ինչ-որ մարդիկ նայում եք, թե ինչ-որ մեկի իջացնում է, որ իր գործը վաճառվի, ոչ, նման բան չի կարելի, ըստ ինձ դա շատ-շատ սխալ է, ինչպես պետք է հիմա քիչ-քիչ բարձրացնեք 500 դրամով, ամեն 500 դրամը բարձրացնելուց ամեն անգամ, հետո արդեն կզգաք, որ բավականին բարձր գինա ու ձեր աշխատանքը, ձեր աչքերը, հետո ակնոց եք կրելու, հետո էլ ակնոցի վրայից էլ ակնոց դնելու, որ կարողանաք գործեք, չգիտեմ, այդ պահը ինչպես եք մտածում, շատ սխալ է, շատ, նաև հիմա ես կխոսամ բիզնեսի մասին, այստեղ հարց կա, որտեղ եմ աշխատում, ես չեմ աշխատում, ես ունեմ խանութներ, ճիշտ այս պահին մի քանի հատ փակել ենք, որովհետև պատերազմը, այս ռուս-ուկրաինական պատերազմը, մեզ մոտ, ես ձեզ առաջարկել եմ աշխատել միասին, ձեր խաղալիքներն եմ ուզում գնել և այստեղ վաճառել, շատերը արձագանքեցին, ես սպասում եմ գամ Հայաստան, որ խոսեմ իրենց հետ, և նոր շարունակում եմ այդ առաջարկը, քանի որ գիտեք, ես չեմ հասցնում, որովհետև մի քանի հատ խանութը, դա արդեն ինձ ուժասպառան, ճիշտ էս ամեն ինչի համար և բոլորի համար ժամանակ եմ գտնում, պարտադիր, բայց մեզ մոտ ես սա կոպեկներով չեմ վաճառում,
նման բան չկա։ Սա կոպեկով պետքա չվաճառվի։ Ուրեմն այդ խանութներից, որ ապրանքները գալիս է, Մոսկվայից է գալիս, ավելի շատ, որ ես Թուրքիայից չպատվիրեմ։ Դրա համար Մոսկվայից եմ գնում, սայլակներ եւ այլն, անգամ մահճակալներ կան, որ այնտեղից է գալիս, որովհետեւ մանկական իրեր եմ վաճառում։ Հիմա 3 հատը փակվել է, որովհետեւ ապրանք չկա։ Ես չեմ ուզում մարդիկ մտնեն, մեկ մտնեն, ապրանք չկա, 2-3 արդեն իրենք կհասկանան, որ այդ խանութը կամ փակվում է, կամ այդ խանութում արդեն այդպես է լինելու, ու հաջորդ անգամ էլ չեն գա նույն բանը փնտրելու, որտեվ կիմանան, որ չկա։ Դրա համար նման խնդրից խուսափելու համար ես նախընտրեցի, որ փակել ժամանակավոր, ոչ բոլոր ապրանքներն ենք հանել, բայց ապրանքները տեղափոխել ենք մեկ խանութ, դեռևս այդ մեկ խանութը կաշխատի, մինչև տեսնենք ինչպես է լինում, ինչքան ժամանակ է տևելու այս պատերազմը, որպեսզի կարողանանք բոլորս էլ աշխատել։ Եվ ընդհանրապես, թե ինչպես եմ ես սկսել բիզնես, ինչպես եմ ես զրոյից սկսել, եթե կհետաքրքրի, էլ եմ կրկնում, եթե ձեզ կմոտիվացնի դա, որպեսզի դուք սկսեք նոր բիզնես, սկսեք ինքնուրույն աշխատել դուք ձեզ համար, որովհետև տանը աշխատելը, սայթում աշխատելը, դա ինձ համար բիզնես չի, դա ինչ-որ գործ է, որը որ անում ենք, եթե դու տանն ես աշխատում, որովհետև տանը բիզնեսը մի քիչ, դա բիզնես կոչվելու բան չի դա։ Բիզնեսը նաև, որ եթե դու սկսում ես, բնական է, տանն ես սկսում, տանը սկսեցիր, հետո դա պետք է անլայնես, իսկ անլայնում արդեն դու ստեղծում ես բիզնես, դու ստեղծում ես բիզնես դրսում, որը որ քո տան մեջ կարողա քո սայթում 10 հոգի քեզ տեսնի, այնպես չի, որ դուք ունեք 10,000 հետևորդ, այդ 10,000-ն է ձեր աշխատանքը տեսնում է, իհարկե ոչ։ Իմ նման, որը որ ես անձնական էջը մտնում եմ ամիսը 1, 5 օրը 1, 10 օրը 1, ես ձեր աշխատանքը երբեւի չտեսնեմ։ Հա, դա չի վերաբերվում իմ գործելու Instagram-ին, բայց իմ անձնական էջը, ես Instagram-ի իմ անձնական էջը երևի 2 տարի առաջ եմ մտել։ Ես չեմ մտնում։ Եվ այնտեղ ով ինչ անում, ես չեմ էլ տեսնում, բայց ես կարող գնամ խանութ եւ այդ աշխատանքը այնտեղ տեսնեմ։ Կամ գնալ գործվածք, միայն գործվածքը չի, որ դուք կարող եք համ սայլ հետը գից անել, բայց այնքան գործեր կան, որ կարող եք անել։ Ուրեմն եւս մեկ հարց էլ, որը որ 2 հարցը մեկ մարդն է տվել, որտեղ եմ աշխատում եւ ինչքան եմ աշխատավարձ ստանում։ Ես աշխատավարձը, այստեղ իմ աշխատավարձից խոսեմ, մինիմում աշխատավարձը այստեղ 1200 եվրո է, 1200 եվրոից պակաս ոչ մի կազմակերպություն, ոչ մի խանութ իրավունք չունի վճարելու, դա հենց օրենք է, Ֆրանսիայում ժամով է իրավունք ունես աշխատելու, 35 ժամ շաբաթական, ամսական 140 ժամ է անում, եթե 10 եվրոյով հաշվենք, անում է 1400 եվրո, բայց 1400 եվրոից պետք է, ես ինքս իմ աշխատողներին այդպես եմ վճարում, ես ինքս մոտավորապես 23 աշխատող կա, ես իրանցից հանում եմ, դա կոչվում է այստեղ, Հայաստանում էլ կա, գիտեք, ոնց որ 8000 դրամ են հանում աշխատողները, ինչ որ հարկի գումար, առաջ 8000 էր, հիմա չգիտեմ, դա պարտադիր ես հանում եմ, դա ես չեմ հանում, հաշվապանը հանում, ես հիմա չգիտեմ հենց թվերը, բայց կազում արդեն 1200 են տեղ, ինչ որ քանի եվրո, այդպես, բայց ես միշտ տրամադրում եմ աշխատողներին 1500 եվրո, որովհետև երբ որ աշխատողներին վճարում ես ավելի շատ, ինքը ավելի շահագրգռված աշխատում, ու հետո այդ իր ավելի լավ աշխատանքից քեզ ավելի շատ գումար է գալիս, դեմ որ դու պարտավոր ես իրան վճարել դրա համար, ու ինչքան շատ ես վճարում, այնքան ինքը ավելի շատ է շահագրգիր աշխատել քո համար, ընդհանրապես այդպես է։ Ես էլ եմ ասում, այս մանրամասները մենք կարող ենք քննարկել մեկ այլ տեսանյութում, չեմ ուզում այս տեսանյութը շատ երկար, իմ մեկ խանութից եկած մաքուր իմ աշխատավարձը 30-ից 50 000-ն է,
Եթե ասեք Հայաստան չես օգնում, այդքան աշխատում ես, ես ասեմ, օգնում եմ, բայց մայրս է ավելի շատ դանում, գտնում է, օրինակ, զոհվածների ընտանիքներին, բավականին անցած տարի օգնել ենք, գտնում է մայրս, եթե ինձ դիմում են, ես չեմ օգնում, որովհետև ես բավականին կասկածամիտ մարդ եմ, չեմ օգնի երբեք, բայց մայրս գտնում է, և մենք այդ հարցը լուծում ենք պարտադիր, որովհետև, իհարկե, առաջինը հայ ենք, և ես ու աղջիկս ենք, ու ինչքան պետք է, մեզ շատ պետք չի, հա, ճիշտ է, սիրում ենք, այդպես լավ ապրել, բոլորն են սիրում, իհարկե, աշխատում ենք, չէ, իհարկե, բոլորս էլ աշխատում ենք լավ ապրելու համար, հիմա մարդկա 50,000 տամ լցնում է իր շուրթերը, ութի վրա սարքում, իրան դա դուրա գալիս, բայց 50,000 տալիս է մեկ ուրիշին, 50,000 նա ուտում է, իսկ ինքը 50,000 կորցնում, ինչի համար, մեծ շուրթերի, դրա համար ամեն ինչին ծախսելու ձև կա, ամեն ինչին ձև կա, հա, ինձ իհարկե կներեք, ովքեր որ նման բաներ են անում, դա, ու եթե ինչ-որ մեկի մոտ հարց կառաջանա, մի անգամ այդ հարցին պատասխանեմ, որ հարցեր չառաջանա, ու վատ կոմենտներ խնդրում եմ, էլի, մի գրեք, այդ թույն, տենց նման բան է, պետք չի, էլի, սա ես իմինչ էջ չի, ալիք չի, էլի, որ պետք է վատ բաներ գրվի, ես սա իմ հոբինա, գործել է, ես որոշ հոբիներ ունեմ, ու այդ որոշ հոբիներից ես պետք է պարտադիր գումար ունենամ, ես իմ հոբիս սարքում եմ աշխատանք, մարդկան նկարում է, չէ, նկարում է, այդ հետո նկարները այդպես իրար վրա ինչ-որ տետրի մեջ, դենց շարում, ինչի, եթե կարող այդ նկարները վաճառել, որտև միշտ մարդիկ իրանք իրան ծառածը քննադատում են, բայց չեն պատկերացնում, որ դիմացինին դա կարող է շատ դուր գալ և նկարները թեկուզ վաճառեն, ամեն ինչ, որ մարդիկ բաժակներ են սարքում, չգիտեմ ինչ, ու դա իրանց, հա, մեր ընտանիքի համար ենք սարքում, ինչի սարքի վաճառի, եթե դու այդ հոբին ունես, ինչ այդ հոբից չես սարքում, օրինակ, գումար, նույն է գործվածքը, ես ինչքան հոգնած եմ լինում, ես գործում եմ, պարտադիր ես գործում եմ, օրը մի քիչ գունե, մի փոքր, այսօր հարավոցյան մտել եմ տուն, ուրեմն, ճիշտ ասած, առավոտյան, որ չես ուտում և շատ երկար քայլում ես, այսպես, ես, եթե հետաքրքիր է, հա, ես այսպես շատ մանրամասն կարող եմ պատմել, թե ընդհանրապես, հա, որ գործունեությունս էստեղ, ես էստեղ փոքր քաղաքում եմ ապրում և ոչ մեկ չգիտի, ես ինչով եմ զբաղվում ու դա այնքան լավ է, ես իմ համար ոտքով քայլում եմ, որտեղ ուզում եմ, ոչ մեկ չգիտի, ես ով եմ, ինչ եմ անում, ու ես նման մարդ չեմ, ցուցամոլ է, նման բաներ չեմ սիրում, որ էստեղ ցույց տաս, ես սա ունեմ, կամ չգիտեմ ինչ, հա, ունես, իմա, քո համար է դա, բայց այդպես, ուրեմն, եկա տուն, ու մինչև աղջկաս տուն գալը, ես պետքա ինչ-որ մի բան ուտեի, Դպես ասեմ, ուրեմն, որ չուտեմ, քանի որ երբ որ շատ ես չէ սոված լինում, ուզում ես ամեն ինչ ուտես, սենց է, այդ որ չուտեմ ինձ կանգնացնելու համար, սկսել եմ գործել, այնպես որ այդ գործելը ինձ համար շատ կարևոր, կարևոր ինչ-որ բան է, նաև դիզայնը շատ եմ սիրում, այդ դիզայնը երբեք չեմ կանգնացնի, դրան վերաբերյալ անգամ խանութ ունեմ, դա էլ պարտադիր, ուրեմն, իմ աշխատանքի, իմ սիրած զբաղմունքը, ես սարքում եմ բիզնեսի ինչ-որ տեսակ, սկզում տանն էի անում, սկզում արհեստանոցում էի անում, հետո արդեն քիչ-քիչ խանութ, ինչի չէ, իմ տանը աշխատելով ով էր ինձ տեսնում, Facebook-ում 10 հոգի, ինչ-որ սենց, ոչ, դա ինձ չէին տեսնում, ինձ ոչ մեկ չէ, ինչքան կարող ես գումար տրամադրել, ինչքը գումար ես տրամադրում գովազներին, բան չնում ասի, ես երբեք գովազ չեմ անում, ոչ մի տեղ, ոչ մի խանութ գովազ չեմ անում, երբեք, իմ գովազդը, դա իմ հաճախորդներն են, և
դիզայնի վերաբերյալ եւ խանութների վերաբերյալ ամենալավ հաճախորդը դա քո գովազդատունն է, դա քո գովազդանողն է, եթե դու ունես լավ սպասարկում, բնական է որ այդ հաճախորդը մեկ այլ հաճախորդ է կբերի։ Ես ինչի ծախսեմ գովազդների վրա, ես դա էլ ձեզ կասեմ, եթե կհետաքրքրի, թե ինչու այստեղ շատ չեմ ծավալվում, ինչով եմ ես զբաղվում։ Շատ մարդիկ չգիտեն ով է այդ խանութների հետևում, ինչու, որովհետև ես դա էլ կպատմեմ, եթե ձեզ կհետաքրքրի, քիչ ուրիշ դեպք է դա։ Այդպես, ինձ թվում է այսօր երևի թե կսահմանափակենք, այստեղ արդեն 30 րոպե խոսում եմ, դրա համար մյուս հարցերը կմնան հետագայում, եթե ձեզ կհետաքրքրի, էլ եմ ասում Instagram կարող եք գրել, եթե այստեղ չեք ուզում գրել, Instagram գրեք, ես ամեն հարցերի կպատասխանեմ, Ֆրանսիայի վերաբերյալ, բիզնես սկսելու վերաբերյալ, որովհետև պարտադիր ես մինչև հիմա էլ սեմինարների եմ մասնակցում, ամեն ինչ անում եմ, նույնն էլ որ հիմա ոչինչ, մի քանի խանութ փակվել է, բայց դա ինչ-որ բան չի, որ ես երբեք չեմ կոտրվում, միշտ էլ նորից սկսելու հնարավորություն կա, դե նորից սկսելը դա արդեն կախված չի ինձանից, ճիշտ ասած, կախված է մի կողմից էլ, պատերազմը թեև կավարտվի և ինձանից կախված է նրանով, թե ես արդեն ուրիշ մատակարար պետք է գտնեմ, դա էլ արդեն երկար պրոցես է, երևի թե կհանգստանամ մի քիչ, ինձ ավելի լավ է, մի քիչ էլ ավելի կհանգստանամ, կզբաղվեմ գործվածքով, ձեզ էլ ավելի շատ գործվածքներ ցույց կտամ։ Այսօր այսքանը, կներեք, որ մնացածի հարցերը դեռ չեմ պատասխանում, բոլորի հարցերը կլինեն անպայման, բոլորի հարցերի պատասխանները կլինեն, որ չեմ ուզում շատ երկար տեսանյութեր լինեն, որ չձանձրանաք, եւ այսքանը, ինչքան շատ եմ կպնում, լավ մնացեք, մինչև հաջորդ տեսանյութ, պակամ։